Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ձեզ համար մի քանի հետաքրքիր հարցեր ենք պատրաստել եւ ունենք նվեր, եթե ճիշտ պատասխանեք հիմնական հարցերին։ Ինչ նվեր, ա։ Գիրք։ Փորձենք։ Փորձենք։ Գնացինք։ Գերմանացի որ եղբայրներն են գրի առել ժողովրդական հեքիաթները։ Գրիմ, բրատի։ Ճիշտ է։ Երբ է սկսվել երկրորդ համաշխարհային պատերազմը։ 1939 թվին։ Ճիշտ է։ Ո՞րն է աշխարհի ամենամեծ թերակղզին։ Не знаю։ Արաբական թերակղզին։ Որ գետի վրա է կառուցված Կահիրե քաղաքը։ Ամենաերկար գետն էր։ Նիլ։ Ճիշտ է, Նեղոս, Նիլ։ ԱՄՆ-ի հետ որ երկիրն ունի ամենաերկար սահմանը։ Կանադա։ Որ երկրի մաս է կազմում Բալի կղզին։ Լատինոամերիկանский, բայց չգիտեմ հաստատ։ Չէ, Լատինական Ամերիկա չի։ Ինդոնեզիա։ Ա, Ինդոնեզիա, ճիշտ է։ Ով է գրել Հանցանք եւ պատիժ վեպը։ Ֆյոդոր Դոստոևսկի։ Ճիշտ է, ճիշտ է։ Որ երկիրն է հայտնագործել թուղթը։ Китай, наверное. Չինաստան։ Չինաստանը։ Որն է աշխարհի ամենամեծ օվկիանոսը։ Океан Тихий։ Այո, Խաղաղ օվկիանոս։ Եւ ինչպես է կոչվում հայկական այն կայքը, որի շնորհիվ օնլայն կարող եք գտնել ազատ սպորտային դաշտեր, թիմեր ու ակումբներ։ Վայ, ես շատ հեռու եմ սպորտից, բանից չի։ Բայց մենք ձեզ կօգնենք, Courtside AM կայքն է դա։ Ի դեպ, այդ կայքի շնորհիվ կարող եք գտնել թենիսի, բադմինտոնի, բասկետբոլի, ֆուտբոլի, փադելի, սեղանի թենիսի, կրիկետի ազատ դաշտեր ու գրանցվել, գնալ խաղալ։ Շնորհակալություն։ 10 հարցից 7 հարցին ճիշտ եք պատասխանել եւ ունեք այս նվերը մեր կողմից։ Շնորհակալություն։ Կարող եք կարդալ, վայելել։ Շնորհակալություն։ Ձեզ եւս շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Հաջողություն, լավ օր։